Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո փոխոսնակ, հարգելի գործընկերներ, ես նույնպես չդիմացա գայթակղությանը, մեր ընդդիմադիր գործընկերներին հակադարձելու, համենայն դեպս անսալով պարոն Թորոսյանի կոչին մի քանի փաստ ընդգծելով այդուհանդերձ իհարկե չեմ մտնի բանավեճի մեջ, թե մեզնից ով է ավելի թուրք։ Մեզ մեր ընդդիմադիր գործընկերները երկու խմբակցություններից մեղադրում են ցեղասպանության ուրացման հարցում եւ այս պարագայում ես չեմ կարող չհիշել, որ մեր խորհրդարանական ընդդիմադիր խմբակցություններից մեկի առաջնորդը, երբեմնի վերջին բոլշևիկը, որը համատեղության կարգով նժդեհական է, ժամանակին իր իշխանության տարիներին Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման կարևորությունը գիտակցելով, սա գովաբանելով եմ ասում, որովհետև Հայաստանի Հանրապետության շահերը գիտակցող եւ որևէ առաջնորդ չի կարող չհասկանալ, թե որքան կարևոր է Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը։ Եվ վերջինս գիտակցելով այդ կարևորությունը համաձայնվել էր հայ-թուրքական արձանագրություններին, որոնց մեջ նաև համաձայնվել էր պատմաբանների հանձնաժողով ստեղծել, որը ուսումնասիրելու էր 1915 թվականի իրադարձությունները եւ նոր միայն որոշեր, դա ցեղասպանություն է եղել, թե չի եղել ցեղասպանություն։ Սա ուրացում է արդյոք, ինչ եք կարծում, հարգելի գործընկերներ։ Նույն առաջնորդը անջատել էր ծիծեռնակաբերդի լույսերը, երբ Հայաստան էր այցելել Թուրքիայի նախագահը, հավաքականի մարզաշապիկից հանել էր Արարատ լեռը։ Սա ուրացում է, թե Հայաստանի Հանրապետության պետական շահերը գիտակցում։ Մյուս խմբակցության առաջնորդը, երկրորդ նախագահը կառավարական հանձնաժողով ստեղծելու համաձայնություն էր տվել, որը կրկին պետք է ուսումնասիրեր ցեղասպանության լինել չլինելը։ Նույն առաջնորդը իր արտաքին գործերի նախարարով հայտարարել էր, թեպետ ոչ հրապարակային, բայց փակ հանդիպումների ժամանակ հայտարարել էր, որ եթե Թուրքիան համաձայնվի բացել հայ-թուրքական սահմանը, վերջինս հաջորդ իսկ օրը կմեկնի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այնտեղ մեր գործընկերներին կհամոզի հրաժարվել հայոց ցեղասպանությունը ճանաչելու բանաձևից։ Սա ուրացում է, հարցս ռետորական է։ Դեմ էր արդյոք դաշնակցությունը անկախությանը։ Այստեղ հայտարարություններով չէ, որ մենք պետք է հասկանանք դեմ էր եղել թե ոչ։ Շնորհակալություն հայտնելով գործընկերոջս Տիկին Թագուհի Ղազարյանին, որը ուսումնասիրել էր նախաանկախական շրջանի դաշնակցական մամուլը, մի քանի հղում անեմ դաշնակցական մոտեցումներից անկախության վերաբերյալ։ Այսպես 88 թվական անկախության ձեռքբերումը ոչ միակ եւ ոչ էլ ամենակարևոր նպատակն է։ Կարող է պետական անկախությունը ազգի ապրելու եւ առողջ զարգանալու համար միակ ձևը չլինել։ Հաջորդը այսօր հանրաքվեի ճամփով որոշել հայ ժողովրդի կամքը խորհրդային միությունից դուրս գալու մասին նախ անկարելի է եւ ապա վտանգավոր։ Ինչ վերաբերում է անկախ հայրենիք ձեռք բերելու եւ այդ հայրենիքում արդար հասարակական կյանք ստեղծելու մակարդակին, ապա այսօր այդ մակարդակների վրա մենք անելիք չունենք։ 89 թվական անկախություն պահանջելը ոչ այլ ինչ է, եթե ոչ արկածախնդրություն եւ հայ ժողովրդին անտեղի տեղը հարվածի տակ դնելու դավաճանություն։ 90 թվական նախ եւ առաջ մենք պետք է կարողանանք տեսնել, որ Հայաստանը չի կարող լուծել իր խնդիրներից եւ ոչ մեկը, եթե հաշվի չնստի ռուսական պետական շահերի հետ։ Եվ այս ցանկը ես կարող եմ երկար շարունակել, բայց չեմ ուզում ամբողջ ժամանակս ծախսել դրա վրա։ Դաշնակցությունը քաոսից ստեղծել է պետություն, Տիկին Վարդանյանն էլ կարծես հեռուն գնաց ասելով, որ տասնյակ հազարավոր ինչ-որ քառակուսի կիլոմետրերով անծայրածիր մի պետություն էր։ Դա հարգելի գործընկերներ, ձեռները ճար լիներ չեք ստեղծի։ Ինչ-որ մեկ ունի այդ հարցի պատասխանը, թե ինչու է Հարավային Կովկասի երկու պետությունները ինչու են անկախացել մայիսի 26-ին, իսկ Հայաստանը մայիսի 28-ին։ Եվ երբ ընթերցում ենք մայիսի անկախության հռչակագիրը 18 թվականի
ճիշտն ասած, որևէ տպավորություն այն մասին, որ հայ ժողովուրդը գիտակցել է, որ մեզ պետք է անկախություն եւ գնացել է անկախության համար պատերազմ է մղել եւ անկախացել եւ չեմ տեսնում այդտեղ։ Կարդամ Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով եւ Վրաստանի եւ Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր դրության հանդեպ Հայոց ազգային խորհուրդը իրեն հայտարարած է հայկական գավառների գերագույն եւ միակ իշխանությունը եւ որոշ ծանրակշիռ պատճառներով թողնելով մոտիկ օրերում կազմել հայոց ազգային կառավարություն, ազգային խորհուրդը ժամանակավորապես ստանձնում է կառավարական բոլոր ֆունկցիաները հայկական գավառների եւ քաղաքական վարչական ղեկը վարելու համար։ Այս տեքստից ես ընդհանրապես հասկանում եմ, որ քանի որ Վրաստանը եւ Ադրբեջանը անկախացել են, մենք էլ դե ստիպված ենք այս անկախության մասին հայտարարությունը անել։ Ինչևէ, դրանից օրեր անց կնքվել է Բաթումի պայմանագիրը, որտեղ գրված է պայմանագրով Հայաստանի տարածքը կրճատվում է մինչև 28,000 քառակուսի կիլոմետրով եւ կազմում է 12,500 քառակուսի կիլոմետր պետք է վերանա։ Ֆիդայական բոլոր ջոկատները նաեւ Անդրանիկին է, Թուրքիային է անցնում երկաթուղին, Թուրքիան հնարավորություն է ստանում Հայաստանի տարածքով զորք անցկացնել Ադրբեջան, Հայաստանին մնում են Սևանը, Երևանը, Էջմիածինը։ Եվ գերմանացի դիվանագետներից մեկն էլ ասել է հայերեն թողեցին Սևանում լողանալու տեղ, բայց չորանալու տեղ չթողեցին։ Իսկ Հայաստանը իրավունք չուներ ըստ այս պայմանագրի հարաբերություններ հաստատել Անտանտի երկրների հետ։ Ալեքսանդրապոլի պայմանագրով Թուրքիային է անցնում Կարսի մարզն ու Սուրմալուի գավառը, իսկ Նախիջևանը Շաուրի Շահթախթիի շրջանները հայտարարում են ժամանակավորապես Թուրքիայի հովանավորության ներքո գտնվող տարածքներ, որոնց հետագա ճակատագիրը պետք է որոշվի հանրաքվեի միջոցով։ Հայաստանը զրկվում է զինապարտության հիմունքով բանակ պահելու իրավունքից, հայկական բանակի թիվն ամրագրվում է 1500 զինվորի, 8 թնդանոթի եւ 20 գնդացրի չափով։ Թուրքիան պարտավորվում է զինված օգնություն ցույց տալ Հայաստանին ներքին եւ արտաքին վտանգի դեպքում ըստ Հայաստանի կառավարության դիմումի։ Եվ հարգելի գործընկերներ, դուք գալիս եք այս ամբիոնից եւ հպարտ դեմքով խոսում եք կապիտուլյացիայի մասին։ Խոսում եք այն մասին, որ այն պայմանագիրը, որը այս պահին համաձայնեցված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կապիտուլյացիայի պայմանագիր է։ Կապիտուլյացիան, սիրելի գործընկերներ, Բաթումը եւ Ալեքսանդրապոլն են, որքան էլ սա ցավալի լինի, եւ ես սա ձեզ մեղադրելու համար չեմ ասում։ Ես ընդհանրապես փաստ եմ արձանագրում, որպեսզի մենք մեր պատմությունը չմոռանանք եւ դրա վրա հիմնվենք մեր ապագա գործողությունները կառուցելու ընթացքում։ Տիկին Գյուրեղյանը եւ Տիկին Գալստյանը մեզ մեղադրում են, որ մենք ընդամենը 40 դպրոց ենք սարքել։ Պարոն վարչապետ, շնորհակալ եմ ձեզնից, որ դուք Հայաստանի Հանրապետության երեխաներին պարգևել եք 40 դպրոց, նոր զրոյից կառուցված դպրոց, մարդկային պայմաններ դպրոցում սովորելու համար։ Հարգելի գործընկերներ, 8 տարի դուք 20 տարվա Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին ունեցել եք կրթության նախարար 8 տարի գումարային, շարունակական չէ գումարային, հատուկ հաշվել եմ պարոն Խաչատրյան, տենց մի նայեք։ Եվ այդ 8 տարվա ընթացքում ես շատ շնորհակալ կլինեի, եթե դուք գոնե 1 դպրոց սարքեիք կամ 1 դպրոցի զուգարան մարդկային պայմանների բերեիք, որ երեխաները կարողանային զուգարան գնալ իրենց դպրոցում։ Տարական բան, ուղակի զուգարան գնալ, ուրիշ բաների մասին չեմ խոսում ավելի բարձր պահանջմունքների մասին։ Պարզապես ուզենային գնային զուգարան եւ չզզվեին։ Գնային զուգարան։ Ըստ Տիկին Գալստյանի ժողովրդավարությունը հետընթաց է ապրում շռնդալից տեմպերով եւ հղում է անում Տիկին Գալստյանը Freedom House-ի զեկույցին եւ նաեւ ասում է, որ կոռուպցիայի ընկալման համաթիվը նույնպես շռնդալի ցանկում է ապրում եւ ով զարմանք բացում ենք զեկույցները 24 թվականի Freedom House-ը ասում է, որ փոփոխություն չի տեղի ունեցել ժողովրդավարության ինդեքսում։ Ես իհարկե կուզենայի, որ աճ գրանցեինք, չենք գրանցել, մեր թերությունն է, այո, բայց չի տեղի ունեցել փոփոխություն, հետընթաց չկա։ Նույնը կոռուպցիայի ընկալման համաթիվն է, մնացել է նույնը, կրկին չի տեղի ունեցել փոփոխություն։ Տիկին Թովմասյանը մեղադրում է, որ հեղափոխության հարթակից պարոն
վարչապետը խոստացել է, որ պետք է ունիվերսալ մարմիններ ստեղծվեն կոռուպցիայի դեմ պայքարի եւ ընտրական հանցագործությունների բացահայտման եւ դա տրվի ընդդիմությանը, գուցե դա վատ չէ, բայց հարգելի գործընկերներ, դուք նայել եք, թե ինչ խնդիրներ ունի մեր ընդդիմությունը, դուք իրոք մտածում եք, որ մեր ընդդիմությունը, որը ամեն ընտրությունների ժամանակ աչքի է ընկնում, աչուկալանավորվում է ընտրակաշարք բաժանելու համար, կարող է ընտրական հանցագործությունների հետաքննման ունիվերսալ մարմինի պատասխանատուն լինել, կամ մի ընդդիմություն, որի բազմաթիվ ներկայացուցիչներ անցնում են ապօրինի ծագում ունեցող գույքի գործընթացով, բռնագանձման գործընթացով, միլիարդավոր դրամների համար կարող է, մեկ նախադասությամբ կավարտեմ, կարող է ղեկավարել հակակոռուպցիոն մարմինը ունիվերսալ։ Եվ վերջում խաղաղության մասին, հարգելի գործընկերներ, կամահրանքով խոսում եք 2024 թվականը ոչ որ խաղաղ է եղել։ Եղել է ամենախաղաղ տարին վերջին տարիների ընթացքում եւ դրա համար ջանք չի խնայել Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ դրա համար ես նույնպես ձեզ շնորհակալ եմ, պարոն վարչապետ, անչափ եւ կրկնում եմ ձեր խոսքերը։ Պատերազմ չի լինելու, լինելու է խաղաղություն եւ այս ուղղությամբ մենք անելու ենք ամեն հնարավորը։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։